Մեր առաջին աղոթքն է այսօր 80-ից հետո, որ ես հարկ եմ համարում եւ կարծում եմ բոլորի սրտից խաղաց կլինեմ, որ մեր տղերքին եւ իրենց ընտանիքներին եմ ծայվի այստեղ, ինչպես ասացի, մեր սիրելի Հարությունի, Սամվելի, մեր Էդիկի ընտանիքներն են ներկա, որոնք նաև մյուսներին են, բոլորին, հազարավորներին են ներկայացնում և հատկապես մեր գյուղից, մեր Հովանեսի և նաև մեր Կարապետի ընտանիքներին։ Ես վերստի չեմ դադարելու ասել, որ այն ինչ որ իրենք գործել են, կայանավանում մեր երեխեքը ամենամեծ վկայություն են տվել այս գյուղի զավակներ, ոչ թե որ կայանավան առանձնացվածը դպրոցը, բայց կամ թաղը, բայց այս գյուղնը, այս գյուղում է այդ խոսքը հնչել, փոքրիկ մեր յուրայի շուրթերով։ Ես ուզում եմ, որ մեր տղերքը իմանան, որ մենք իրանց հետ նույնն ենք, այս երեխեն է ասել, եւ ամեն մարդ պետք է կրկնի դա։ Ես կարծում եմ, որ ամեն մարդ պետք է իրեն հիշեցնի եւ այն նահատակությունը, մենք իրավունք չունենք, հազար անգամ եմ ասել, ընտանիք հրելով, մտցնելով ընտանիքի մեջ, ասելու, որ սա ձերն է, մերը չի, մերն է, մերը, հենց այդ երեխու խոսքերով, մեր տղերքը իմանան, որ մենք նույն ենք, բայց մեր գործով պետք է փաստենք դա, իրենց այդ նույնանալու պատմությունը մենք պետք է գրենք մեր անելիքներով, ոչ չանելիքներով։ Եվ վերստին մեր խոնարհումն եմ հայտնում ձեզ, սիրելի ընտանիքներ, սիրելի հայրենիքի հայրեր, հայրենիքի մայրեր, հայրենիքի ընտանիքներ, եւ թող Աստված մեզ իսկապես արժանի դարձնի մեր սիրելի եղբայրների եւ հայրերի արյան ու նահատակությանն ու կյանքին։ Թող այս առաջին աղոթքն էլ այս սուրբ օծումից հետո իրենց հոգու խաղաղության մեզ համար արդարություն լինի, մեր ընտանիքներին մխիթարություն լինի եւ մեր ողջ ազգին արդարություն լինի։ Թող այստեղից հնչի, կողանջի մեր հաղթանակի զանգերը ողջ Հայաստան աշխարհում, գնահատի Արցախ, կալանավորված մեր սիրելի քույրերին ու եղբայրներին, որոնց նաեւ որտեղ ուղակի տեղային իմաստով իրենց կյանքն են ընծայել նաև մեր զավակները։ Աստված զորացնի բոլորին, սիրելի ընտանիքներ, սիրելի ծնողներ, սիրելի Արմենուհի, օրհնեք մեզ հազար անգամ, եւ որպեսզի, նորից եմ ասում, մենք չուրանանք մեր տղեկի արյունն ու կյանքը, որպեսզի ճանապարհը մեզ համար լինի միայն արդարության ու հաղթանակի ճանապարհ, ընծայված իրենց։